yapacağım. Dedi, sonra bastım, bir araç bulayım. Kavur okuyayım, azar okuyayım, içinden de yine asaltım. Bu iki çabili, mizat ki zora haberi, akan ötesi bekliyorlar. Bastım, bu kazar, kısa mazar. İstas hazar anot, zora haberi boş mu zirur, ama hadepçem. Տարբերվում են տեխնիկան կամ միջոցներով, որ առաջներով դուրքերը չեն ունեցել, եւ ստացվա հիմա ունեն։ Ինչը նկատում է։ Երեք ուրեմն տանկային զորաբաժանումներն են մասնակցել զորախաղերի, դա մեր համար նորություն չի։ Այսօր առավոտյան պոլոնեզի ռաշյոտներն են ագնապով անվել և մասնակցում են զորախաղերին։ Պոլոնեզը դնորն է ընդգրել Բելարուսիայից, մեր դաշնակցից, դե քանի որ նոր են դնել, դրա համար նոր են օգտագործում ռազմական բաժանքների ժամանակ։ Ինչ ձևով աննախադեպ ոչինչ բան չեմ տեսնում, նույն ձևով սցենարի առումը հարցակողական։ Չէ, հարցակողական սցենարիով նոր դիրքեր են վերցնում ըստ իրանց սցենարի, հետո մեր հակահարվածը կանգնեցնում են և ևս առաջ են գնում նոր դիրքեր են վերցնում։ Մոտավորապես այդպիսի սցենար, որը որ իրական ապերազմական իրավիճակների մեջ եղել են 16 թվականի ապրիլին։ Մոտավորապես նման սցենարով եղել է ապրիլի 16 թվականի ապրիլի տեժացումը։ Նախատում ու եմ աննախատետ են, հիմա կատում ինչի։ Նախ աշխարհակղական իրավիճակը զարգացած, որը շատ բաների մասին ախոսում, որ զորավարությունները հենց այնպես չեն անցկացվում։ Ներգրաված զինատեսակները, պան Վարդանով ասել, որ Պոլոնի համակարգերի օգտագործվել, այս անգամ ադրբեջանական հաշվարկների առաջ բավական բարդ մարտական առաջադրանք կատարված եղել։ Եթե առաջ նմանատիպ զինատեսակներ ունեն ադրբեջանական զինված ուժերը, նախորդ կոորդինատները ստանդարտ խոսում են, հիմա ադրբեջանական հաշվարկների առաջ ավելի բարդ խնդիր է, իրանք են հայտնաբերել, իրանք են խոցել։ Այսօր առավոտյան 200 կիլոմետր վրա իրականացել են 30 մետր ճշգրտությամբ։ 200 կիլոմետրի վրա այսօր առավոտյան Պաստիրանից վաղ կիրառվել են Լորա օպերացիոն տակտիկ ռակետային կոմպլեքս 300 կիլոմետր հեռավորությամբ և երկու տեսակ մարտակախիկներով տարբեր մարտական առաջադրանք կատարելու համար։ Թիրախները, որոնք պալիգոնում խոցվել են, այդ թիրախները իրանց ստրուկտուրայի բան նմանացնում են հայկական ամբողջությամբ այդ պալիգոնի այսպայն թիրախները ստեղծված են հայկական դիրքերի կրկնօրինակման տարբերակով։ Առաջներում հիմա այսքան ճշգրիտ, որ ամեն ինչ ինտերպրետացիայով սարքել են, ուղղակի օբյեկտներից կառուցել են, դաշնակում է, որ նրանց հետախոսություն տիկունքում շարժվում։ Առաջներում այո, բայց չեն եղել զինատեսակները, որ 200 կիլոմետր վրա խոցեն, որովհետև 200 կիլոմետր վրա խոցել են իրաց 30 կրթության։ Բացի դրանից, աննախադեպությունը կանգնան այն նրանում, որ այդ եթե առաջ ադրբեջանական ավիացիան աշխատում էր վերգետնյա թիրախների վրա, այսինքն ներգրավում էր վերգետնյա թիրախները խոցելու համար, հիմա ադրբեջանական զինված ուժերը ոնց են բախվել են հատուկ թիրախներ, որոնք կոչվում են ինտիմնոսիպացիա։ Այդ թիրախները օդային ուրեմն կործանիչներ ժառանգորդներ իմիտացիաներ համար են։ Ինչու՞ ոչ 200 կիլոմետր բարձրացել են այսօր առավոտ բարձրացել են այդ թիրախները։ Եվ մի 27 փորձանիշներում փորձել են, այսինքն պատրաստում են օդային մարտերի, և դա պատահական չէ, քսու երաշխիք։ Իսկ համատեղ ոսմանների հետ ցանկացած զորախաղը իրանք անցկացնում են ամեն տարի ավիացիայի օդային մարտ չի նախատեսում։ Օդային մարտ նախատեսում է, բայց այս թիրախները եթե շատ արդեն, չէ, ուղղակի հիմնականում Թուրքիայի զինված ուժերի օդային թիրախները խոցում, ադրբեջանական ավիացիան վերգետնի հիմա այս թիրախները գործանիշներով վերգետներ էր աշխատում, իսկ Թուրքիան ասենք հանգարել է սոխոսում։ Մի 20 գործանիշները վերգետնակիրապներները խոցում։ Բայց իրանց ցանկացած ուչենյաները, որը որ իրանք թուրքերի մոտ են ասրացրել, միշտ եղել են օդային մարդ և ասենք Օդային մարդ մի միանց հետ ընկերական օդային մարտակոչում, բայց այս անգամ մարտական կրակոց է, այդ թիրախների վրա 75 ու արձակվել է պրոբլեմը ռակետը, կասել ոտը կոտը, էր 20 էր, որը 50 կիլոմետր վրա է, ոտան ջիա կոցել է։
Առաջ դեպքում չէր, հարցօթային մարտերում ընկերական օթային մարտեր կոչվում, այսինքն կոչվում բայմոյի մանյուրի Երևանի, հիմա խոցել են, կամ էլ ասենք մի կործանը չթրջում էր, օթային թիրախն արձակում էր, որ պարաշոտով իշնում էր, դա ավելի հեշտ է, բայց հիմա խոցվել են ռեակցի օթային թիրա, եթե հիմնոստուպյած են բացի դրանից, այն մասշտաբը, այն զինատեսակները, որոնք իրարվել են, հակատանկային կոմպլեքս ուպրավելու վարժանի, արդեն տանկային զորքերը 5 կիլոմետր վրա կարող կոմպլեքս ուպրավելու վարժանի, որ ճշմարիտ ցեցկաստոցիի դնացի դարձին 5 կիլոմետր վրա քրովից թիրախները փոցել են ադրբեջանական տանկային ուպրավելու առաջին անգամ կիրառվել է Spike Air հակատանկային կառավարող կոմպլեքսը, որը 5 կիլոմետր վրա թիրախոցել ակոպում հայկական դիրքեր հենց խրամատներ իսկ 16 թվականից Spike-ով չեն խփել Այն վաղտեղերա Spike LR 4 կմ հեռահարությանը, Spike LR 4 կմ հեռահարությանը, որը կտրով փոխմվածի գնանից... Ես որ ընդհատում եմ, հազար ներմություն է, ես հասկանում եմ ժուրնալիստիկայի մեջ շատ կարևորը բրոսկի անուններ, այդ բրոսկի անունների ոնց որ ասած նաև զոհեն դառնում են մարդիկ, ովքեր որ յոթ թեմային տիրապետում են, յոթ հասկանում եմ արշավի խոսում է, աննախադեպ դա նշանակում է այդպես բան չի եղել. Այդ որ դուք գրում եք աննախադեպ, աննախադեպ դա մեր վրա է ազդում։ Ռեալի մեջ ոչ մի աննախադեպ բան չկա, թուրքը պատրաստվում է նոր զենքը, գիտեք ինչ ցանկացած նոր զորախավերի ժամանակ թուրքերի մոտ ինչ որ նոր կարող է մի հատ ավտոմատ ունենալ կամ մի հատ տանկ ունենալ։ Աննախադեպ լավ է։ Ոչ մի աննախադեպ բան չկա, սցենարը, ամա նոր զենքեր են գնել, այդ նոր զենքերը կիրառում են, նոր մարկետներ ունեն, նոր մարկետները կիրառում են, բնական չի, դա ի՞նչ է դրա աննախադեպ։ 91 թվականի ծեսյան, բրադնո 91 թվականի վերջից, երբ որ թուրքական ԱՄՆ ստեղծվեց, նացիոնալն է առնել, ինքը միշտ աննախադեպ բան արել, առաջին անգամ աննախադեպ գերան բանում ստանցիայում պարապմունք էր անում, առաջի անգամ աննախադեպ դիսանտնիկներն էին պարապասնում, առաջի անգամ սապյորնի լապատկով տնգծրեցին, ու տենց աննախադեպ, հասկանում եմ։ Չէ, ուզիշատ էլ 200 կիլոմետր կիլախոցել են 90 մետր չոշկրիքսը ուզենալով դա չուզենալով, համին այն դեպքում վախացնում է նաև աննախադեպ բառը։ Այսինքն ես մենք պիտի իմանանք, թե չէ։ Իմանանք ռեալը, ոչ թե ասենք աննախադեպ բառը։ Ավարտել ռեալ ավարտի ասել։ Ուրեմն, հա, նոմը ասեմ, աննախադեպ հենց դիմատեսակների կիրառում երբեք չի եղել, դրանք արդեն շատ բաների մասին է խոսում։ Արդեն նշանակում որ ադրբեջանական զինուժը պատերազմը սահմանագծից հարկը, երբ որ պատերազմը սկսվում է, տեղափոխելու ոչ մի Երևան փորձել է։ Բացի դրանից նորից մաս աշխարհ քաղաքական տարբեր իրավիճակներում այս բանն է իրավիճակները ցերքան գեդարուչը Ալիևը դեկտեմբերին հայտարարեց որ 17-ի ունենով վճռորոշ բառն նոր ասել է կարելի ասել երրորդ զորավարությունն են անցկացրում առաջին հակողության պաշտպանության զորավարությունն անցկացրում ադրբեջանական զինուժը տարվա սկզբին երկրորդը Թուրքիայի հանրապետությունն անցկացրել զինվեր 2017 զորավարությունը համատեղ ծառայության զինվաճույքերի հետ հիմա արդեն երրորդ զորավարությունն է Այս քանակը սրանք շատ բաների մասին խոսում։ Բացի դրանից, քանի որ բոլորս գիտենք, որ Ալիև Փաշինյան հանդիպումն է նախատեսվում, Մանուկյանը Մնացականյան հանդիպումը, այս ամեն ինչ հենց այս չի արվում, սա արվում որ հայկական կողմի վրա շատ ուժեղ ճնշում գործադրեն։ Եվ ճնշումը լինելու է։ Կարևոր մի բան, հիմա ես ասեմ, չի աննախադեպ։ Այս տակումները Երբ որ ես ինքս աշխատում եմ ուժային կառավարությամբ, ես ինքս ուժային գլխավոր շտաբ։ Յուրաքանչյուր զորավարություն ընկալվում է որպես պատերազմի սկիզբ։ Սրան վերաբերվում է լրջորեն, որովհետև պատերազմը ծնե չի սկսվում, պատերազմը սկսվում է ուժերի կուտակումից։ Հենց մեր ուժերը ոչ մեծ պատերազմ չի սկսվում։ Եթե հենց մեր վերսի ուժերը կուտակեն, հայկական կողմը բարձր է պատերազմը, բայց երբ որ զորավարության համակարգ են խողարկում ուժերի կուտակումից։ Ուժերի կուտակում ես նշեմ որ Սահմանին անցած տարվա այդ շանապողությունից սկսած, հենց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը անցած հայտարարում էր։ Ադրբեջանական զինուժի տեղաշարժը, թե կենդանուժի, թե զինտեխնիկա, կուտակում է սահմանին, եթե ինչ ունի, չէ, անցած եղել է։ Այդ ստորաբաժանումները մինչև այսօր սահմանին չեն խոմբել, նրանք մնացել են ինչ իշխանապողության ժամանակ սկսել են, մնացել են այդ սահմանի վրա տեղակայված, կուտակված։ Այս զորավարժությունը հենց ինքն է։ Մենակ զորավարժությամբ չի բացվում, զորավարժությունից եթե այդ ուժերը որտեղ կկուտակեն, կտանեն սահմանագծի վրա,
որովհետև այս տարի արդեն հասցրել ենք ուտակել, որտեղ չէ, դեկտեմբերին։ Եթե հիշում եք, Ստավուշի մարզից, ուրեմն ադրբեջանական կողմը արդեն 760 բրիգադա հանեց մարտական հերթապահությունից եւ դրա փոխարեն դոտացիոն կարգով պահպանություն ստանձնեցի պետական ռեսուրսներ ограниченная служба, պետական պահպանասահմանափակ առաջություն։ Այս 760 բրիգադը մի խաղերի բրիգադա ընդհանրապես պետական պահպանության սարքը ավելի շատ զինված համարվում։ Նա ուղղեց Ղարաբաղ, այդ 770 բրիգադը նա մասնակցում Ադրբեջանը կայանալի կես զորավարությունների։ Սրանք շատ բան մասն ենք ուզում, իսկ ուտակումները ես կարծում եմ, որ շատ մեծ թե բանակցային սեղանի շուրջ սրացումների նախատեսում են, դեպքերի ես ասեի զարգացումը նախատեսում, թե մարդի դաշտ ոչինչ չի գիտի, ես հորից եմ ասում։ Աշխարհը քաղաքական իրավիճակից, ես միշտ երբ որ աշխատել եմ։ Նախորդ տարիների համար որ ասենք 3 անգամ եղել է հարավարտով, դա էլ իսկապես չի եղել, որ իրավիճակը անցածների տարի նույնիսկ եղել է զորախավել, որը որ բացարձակ հայտարարվածքով բանային չէ։ Սա բանային չէ, հայտարարված չէ։ Այդ մասում անցած տարի նույն ձևով եղել է չհայտարարված, ոչ պլանային։ Չէ, աշնանը, դեր աշնան սկզբի։ Նման բաներ մշտական լինում է, իրանք մեր մշտական լարվածության մեջ են։ Բայց ուղղակի մենք այդ Թուրքին որպես ուսուցիչ ունենալով շատ բա տաշակերտ ենք։ Թուրքը մեզ ասում է հայեր պատրաստվեք, ԵԱԿ-ն ասում է հայեր պատրաստվեք, հասարակությունը պատրաստեք, որ հանգարճ չպարտվեք, որովհետև ձեր պարտությունը դա ոչինչ ասում է, մինիմում դեպորտացիա է։ Մենք չենք պատրաստվում։ Իրանք մեր ուսուցիչներն են ու ոնց որ թե լավ ուսուցիչ են հաշվի առնելով, որ այսօր էլ մի երկու են խփել զինվորիանց բանը։ Իրանք շատ լավ ուսուցիչ են, բայց մենք հիմար աշակերտ ենք, ոչ թե խալատնի, այլ հիմար, մենք դասեր չենք քաղում։ Դասեր չենք քաղում, որ ուսուցիչի ասածներ չենք լսում, նույնիսկ հրավիրված դրսից վերված թանգանոց ուսուցիչը Մինսկի գրուպայի մարդիկ հետ, որ մեզ վրա տալես են անում, իրանք մեզ ասում են պատրաստեք, որ դուք Շվեյցարիայի, Ֆինլանդիայի, Սինգապուրի պես պատրաստված հասարակություն ունենաք, ոչ թե մենակ քաղաքական առաջի դեպքին պատերշկանող, այլ նաև տարածքային գումարտակներ, չգիտեմ, աշխուր զինախավեր, որի մեջ ընդգրկված է մասսայական ռեզերվը, ձեր հետ այսպես չեն կարնա վարվել, ոնց որ վարվել են առաջներում։ Իսկ աննախադեպ, բրոսկի անունը ես բան, այդ ամեն ինչը ընդհանրապես, ասենք, ինչ-որ լրատվամիջոցի համար վաճառվելու կամ լավ ռեկլամ տեղադրելու համար է ծառայում, իրականում մենք ժողովրդին ոչ թե պիտի վախացնենք, այլ պատրաստենք։ Աննախադեպ, հա աննախադեպ չէ, երբ որ Սունդայտում ասացեց, դրանից հետո աննախադեպ ոչ մի բան չի եղել, արմատուրային, արմատուրային խոպես, ձեռը պիստոլետ հայտնվեց, պիստոլետով կրակեցին, ավտոմատ հայտնվեց, ավտոմատով կրակեցին, հիմա նորմալ է, դրանից աննախադեպ, հասկանում եք, երբ որ գոռում եք գայլը, օրերից մի օր չեն հավատա, ու իրական գայլը պուտի մեզի, եկեք չգոռակ, եկեք աշխատենք։ Եկեք ասենք, Թուրքը իր հերթական նոր զենքերը ասենք փորձեց, փորձարկումներ արել, ոչ մի աննախադեպ բան, ի՞նչն է աննախադեպ էլ։ Հիմա բաղը, որ լորա, չգիտեմ, ուղ X, Y-ը առավ, որը խփի 8 կիլոմետր, 100 մետր, կլինի բնականա էլի աննախադեպ, չէ, որտեղ դա առաջի անգամ զորախաղին կմասնակցի։ Հետո կարելի X, Y, C, P, եսի մինչ։ Հա, բայց աննախադեպը շատ վատ բան է, սովորացնում է վտանգին, վտանգին պետք չի սովորել, պետք է դու վտանգին ոչ թե երեք ժամ։ Դա այդինա տեսակ մասի ոչ խոսես։